Витамин Акумба Шаруна Кума Иршерджага Юцюннера. Апрели Еркусин Красноярском Какана Витамин Акумби Еркар Спасвац Амергавин Црагира. Տեղեկությունների համար զանգահարել 007 391 295 07 95 հեռախոսահամարով։ Մոռացեք Սիբիրյան ցուրտը վիտամին ակումբի ջերմ մթնոլորտում։ Շնորհակալություն, իսկ մենք շարունակում ենք հաջորդ իրավիճակը պատկերացնել։ Թորնիկը որոշել է անակնկալ անել իր տատիկին, այսինքն կազմակերպել հանդիպում տատիկի Վաղեմի Գուրքի հետ, Հայաստան եկած Խուլիո Իգլեսիասի հետ։ Բարի տացի, կարի ծավատան։ Այվ ես գոջան ես, ինչ ես անում, դու իմ կալխի ես գո։ Արի տացի, կարի, արի, արի, արի։ Ես ինչ է, ես տատին շատ ածերացի, տանում ես կործն ես ես գոխա։ Չէ, տացիկ ես ինչ ես ասով, տացիկ։ Նստի, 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 տացիկ։ Չէ, մտացես, հոտով կգտնեմ հետ կգամ, ավ ես գո։ Չմտածես, որ կարաս ինձի կործն ես։ Տացիկ, դե ուրեմն լսի ինչ եմ ասում, ցավատան եմ։ Այ աղջի ջան։ Թորը քո համար սյուրպրիզ ա պատրաստել, տացիկ։ Ազգում եմ, զգում եմ։ Ցավատան եմ, հլա մի ռոպե։ Մի ռոպե։ Ինչ սյուրպրիզ, այ տղան, այ մատուցան մեջ լրի գժվում եմ։ Հեսա, հեսա գալիս եմ։ Մի ռոպե դեգակ։ Moviendo la pintura, baila morena, baila que tú lo bailas como ningún. Arrastrar la sangre, llévame en tu locura. Tatsik, inkastera, hemigushaki, ova, demet nastat. Ay, tagajan, ya sinchi manamova, vai. Lav, hushamem. Քո կուրքերից է։ Բրեժնևնա։ Տացիկ, լավ, ուրիշ ձև հուշեմ։ Դու իրա համար շատ ես լացել։ Յախ, պապա տա։ Լավ, տացիկ, սենց ասեմ։ Տացիկ, շատ հայտնի երգիչա։ 50 cents, նա գյադա։ Ավելի հայտնի։ Ավելի հայտնի։ Հա, տացիկ։ Ջասթին Թիմբերլեյքը։ Չէ, ավելի հայտնի, ավելի հայտնի։ Եմ Սպիտակցի Հայկո, նելոր ավելի հայտնի։ Տացիկ։ Արտասահմանյան երգիչա, տացիկ։ Արտասահմանյան։ Հենրիկե Իգլեսիասնա։ Տացիկ, մոտիկ ես, մոտիկ։ Մոտիկ եմ։ Հա։ Հենրիկե Մխիթարյանը։ Լավ, տացիկ, վերջի օգնությունն է։ Հեսա խնդրում եմ մի երգ երգի ու տեծ կռահի։ Ցավը տանեմ մի հատ տացիկի համար։ Bye. Oh, baby, baby. Yeah, yes, good. Oh, baby, baby. Yeah. Julio Iglesias, now I ask Merne. What that's it? Why am I ask Merne? I'm a drink him jail. What was said, Naga? Ah, that's it. It's nice, but I was good. And it's his love, and it's what he ask. Մեն վազ գո մեռնեմ քանքի տեսիշ լավան է սարը վազ գո մեռնեմ քե վազ գո տատին մեռնի քե վազ գո ամոթա մեռնեմ ջանիդ վազ գո տատին մեռնի քե վազ գո տատին մեռնի քե վազ գո էսիշ լավ սուրպրայզես ախալ խուլիո Իգլեսիաս իմ ջայլ վախտ վասեն վազ գո տատին ու մեռնի քե վազ գո տատին ու տի պալարան կլասա կլասա Վայ օխրի ես կգժվեմ։ Լավ էլ է տացիկ ախպորպես։ Վայ օխրի ես կգժվեմ։ Ես ինչա։ Վեզ գոհլ են այդ ես եղանակը ոնց հատուս է։ Դուրսը տակա չէ խուլո տակ էր։
Տակ հա։ Ես միատ լել տես իշկաչկա միատ ծախի վայ։ Տացիկ ջան, չեմ ծախում, ես մի տարի ա թարգել եմ, հլը սաղին էլ ասում եմ թարգեք։ Յա, ես գա միատ գնա ջուր բեր տատուտ վայ։ Տացիկ, ստե ջուր չկա, որտեղից բերեմ։ Վրաստանից, ես գա։ Հա, հեսա գնացի, հա։ Դիարի մոտես։ Դիարի մոտես, գա։ Ես գիտեմ, ես քեզ ինչքան եմ սիրում, Խուլիո Իգլեսիաս ջան, ախր ես մեռնում եմ քո համար, դու իմ ջայլ վախտվա սերն ես, այ տղա, ես մեռնում եմ քո համար, Խուլիո Իգլեսիաս, դու ինձ լավն ես, ես ջայլ վախտվա ես խփնված եմ քո վրա, մեռնեմ քե, այ տղա, մեռնեմ ջանի, տատի նուտի անունետ, տատի նուտի անուն մանունետ։ Դիարի մոտս գա։ Պետք չի, տիկին, պետք չի, տիկին։ Ինչու, ախրարի մոտս։ Չարժի, տիկին։ Այնչ տիկին, այն մարդ, ինչ տիկին, ինձ պարզապես կարող ես ասել բեյբի։ Չարժի, տիկին, բեյբի։ Ախր ինչի, դի ախր գիտեմ ես, ես քեզ ինչքան եմ սիրում, մենք ընկերուիներով քո ֆանատներն ենք, գժվում ենք, ախր դու չես պատկերացնում, ես առաջին անգամ քո երկերի տակ եմ կովկը, թե հասկանում ես, այդպես քեզ սիրում եմ։ Ես ուղղակի թույլ տվեք խոնարհվեմ ձեր գեղեցկության առջև։ Բայ, աղջի ջան։ Եվ համբուրել ձեր ձեռքը։ Բայ, ես ինչ ուզում։ Ելի։ Ելի։ Ոյ, ոչի ջան, ես կգեժվեմ, ես ծանոտ զգացում, հալուրջ եմ ասում։ Ոնց որ հորդը ձերս լսի, այ մարդ այս այս վանք էլ է։ Ոյ, ոչի։ Ոյ։ Վայ, վայ, աղջի, ես ինչ անում, վայ, հլ նա ինչ անում, հոչի ծակում, վայ, աղջի ջան, սպանք։ Ինչ կցանկանակ։ Ես ճիշտ ասած ասենք, չգիտեմ թող նա ասի։ Խուլիո Իգլեսիաս։ Վայ, վայ, նսկը։ Սկասավը մի էլնայ, էլնդենայ, ինչ աղջի, ինչ ավզածատ, այն իկնա, նախքո մար խուլիո չի, հուլիո, յա, եգրորդյան խուլիոն արդեն զբաղված է, նս որ դու մի ներվեր ասկեր, նայ որ ներվեր ասկեր, նայլը ոնց ա վատասնում, վայ։ Ինչ կցանկանակ ձեզ համար բերեմ։ Ռեդ բուլ Վալերիան կա ինձ բեր։ Մի քիչ սիրտս հանգստանում։ Իսկ դուք ինչ եք ուզում։ Ես նախ եվ առաջ ուզում եմ իմանալ ձեր անունը։ Նիե։ Լիլիթ։ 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 Չի ասկացրակ է։ Լիլիթ։ Ես մի երկ կնվիրեմ ձեզ Լիլիթ։ Մոնց երկ կնվիրեմ, չի ասկացրակ է, այս լարը կաժվել եմ։ Հելը սան այ, աղջի։ Ես ստելի լայում անայմ է։ Հելան այ, ես կպատանամ, այս Yes, Nova. Nostalgia. Oh, the summer. Sur le tombe. Ach, no, it's you. Ela nai chakatar bu mes kgezvem le. Nostalgia. Stop, hele mi var karat el aghchi. Chaskats es arten nostalgi chi es, arten galaji atagajan. Es ti chasanum, yas es tele mi at radeli. Aghchi radeli protez es kasi katamara tele radeli. Yeah. Nasti. Ոխե խուլիո ջան, դու քո ծանր տեղան չի ես թեթևացնում այդպես լար պերիեդ, ես ստե, ոխե դու չես հասկանում, մենք այսօր քոնն ենք։ Դուք ով։ Ես ու Ռադիկ Ուլիտ ես։ Ինչ ես առաջարկում խուլիո ջան, կարող է մի հատ մակարոն վեկալենք ու սենց ուտելով մոտիկ նանք իրար, հե՞
Ես սոված չեմ։ Սոված չես։ Դե արի մի անգամ իս պաշպշվեն գա։ Չէ։ Բայց ինչի՞ չէ, ախր ես քո գիտմաս իշքան եմ սիրում, Խուլո ջան, ես գժվում եմ քո համար, գա։ Մենք ախր ես քո ֆանատն եմ։ Մենք այն վաղտ ասենք, որ արգելված էր երաժշտությունը, քո կասետը պահում էինք դոշինների սոնակները։ Ասենք ես դա միջև կասետները են, պլաստինկե քո ապարատով բանով իրա պրայգրավիցիլով սախ պահում ենք ընդե։ Մի հատ խախան տեղ էի գտնում, հանում դնում էի, պլաստինկեն դնում էի վրեն, ու սենց քո երկերը լսում, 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 լսում ենք քո երկերը, Խուլիո ջան, գիտում ես քե ինչքան եմ սիրում։ Ուզում ես մի բան էլ երգեմ քեզ համար։ Ավուշի, ուզում եմ էլ իմ համար երգի բա։ Մեծի։ Բա crazy, fine. I'm crazy for feeling so low. Matsuna. I'm crazy for crying. Chopush bang. Crazy for dying. Crazy, and I'm loving you. Vay ochchi, ich kochte zenuni. Ich kotze denn es monsor Gorisi megherelni. Sich kotze da denn. Իրականում կանայք սիրում են ականջներով։ Ականջներով։ Բայց հարմար է, տենց ախ։ Ականջներով ես քիչ եմ պատկերացնում։ Ուզում եք ձեզ տանեմ իմ տուն։ Քո տուն։ Ջերվեժ։ Ոչ, Իսպանիա, միչեր կրակ։ Իսպանիա, վահ, ես կգժմեմ ու մի տուն ունես, հա, Իսպանիա։ Դե իրականում տներ, տասնյակ տներ։ Տասնյակ տներ, բրոք երես արա։ Ուս տասնյակ տներ։ Կարող ես ինձ անվանել այդպես։ Հա։ Ոնց կցանկանաս։ Ոյս ինչ լավ ամեն ինչ գնում, բայց ախր Խուլիո ջան, դու գիտես իմ տարիքը։ Ես կնոջից տարիք չեմ հարցնում եւ դա ինձ ընդհանրապես չի հետաքրքրի։ Այ մարդը ոքը տարիքս պետք հարցրա էլի։ Ես ինձ բան չեմ անում։ Այ մարդ ինձնից հարցրա։ Ես կնոջից տարիք չեմ հարցնում։ Այ մարդ ինձնից հարցրա, Խուլիո ջան։ Ես կնոջից տարիք չեմ։ Այ մարդ հերիքա տրփսան ես հարցրա դես, ես մսրեմ։ Հարցրա։ Տարիքս հարցրա, հերիքա քեզի ձեֆտաս հարցրա տարիքս։ Քանի տարեկան եք։ 78 տարեկան եմ։ 30։ 78։ 29։ Ասում եմ 78։ 27։ Այդ ուղղ դու լրիվ Խուլիո ես, ասում եմ 78, գա։ Ես իրականում ինձ պահում էի որպես ջենտլմեն, իսկ ջենտլմենները տարիք չեն հարցնում։ Դե եթե ջենտլմեն ես, ինչի՞ մի հատ Lady ինչ ես հրավիրում օրինակ բարի։ Ուզում ես բարենք։ Բարենք։ Վեր կաց իրելիս։ Բայ ոչ։ Հեսա երաշտությունը միացնենք ու սկսենք բարել։ I wanna feel this way longer than time. I wanna know your dreams and make them mine. I wanna change the world only for you. All the impossible I wanna do. I wanna hold your clothes under the rain. I wanna kiss your smile and feel your pain. I know what's beautiful looking at you. Here in a world of lies, you are the truth. And baby, every time you touch me, I become a hero. I'll make you safe no matter where you are. And bring about me, I'm shining like a candle.
tell me that you love me. Wach! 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 Սա սիրո ձայնն է և նշանակում է, որ ես քեզ պետք է տանեմ մեր տուն? Չէ, սա մեշկս խարտած պտի տանես, Հիվանդանոց!